միավորն էր վաստակել Ռիադ Ասադ։ Երկար փորձարկեցին եւ պաշտպանվեց Կևին Բեկերը, ինչը գնահատեցին Արտիկցի երկրպագուները եւ վերևից մեկ ձեռքով Ստիվեն Ոտկինսը։ Եվ մեկ րոպե երրորդ քառորդի ավարտին Գյագունց գեղեցիկ շրջանցում է Բեկերին։ Ոչ, հաշվում են միավորը, իհարկե գեղեցիկ էր Ոտկինսի բլոկ շոտը, բայց միավորները Տան ամենատ ավելի զգուշավոր է խաղում, հետը կսա, ափսոս, գեղեցիկ էր եւ Ոտկինսը ընդհատում է նրա փոխանցումը, Ոտկինս վերևից։ Վաղուց չենք տեսել դա, ացնել Արտյոմ Ալտունինը շատ բարձր ցածկեց, բայց չստացվեց նրա։ Գեղեցիկ խաղաց Գորգիագունցը նախորդ դրվագում, Ոտկինս, հերթական դանկը Ոտկինսի կատարմամբ եւ տոգանային անհատական տոգանային նետում Ոտկինսը նորից արթնացնում է Արտիկցի երկրպ թեթևությամբ առաջը շարժվում Ոտկինս, ահա եւ այն ինչ իսկ այստեղ արդեն Իսկ այս Երևանի խաղացած դուրս եկավ գտնակը եւ շարունակում է Արտիկման Հոլդինգի գրոհը Ստիվեն Ոտկինս։ Կոնստանտինովը խլում է գնդակը, Բրենդեն Փաջետ բլոկ շոթ իրական, Մոնտի Բոյկինս, Բոյկինս ասած Baker գուսակը սպասում է գնդակին։ Հաջող է։ Դեպս երկու միավոր։ Գուցե թայմաուտ վերցնի հիմա Միքայել Պողոսյանը, որովհետև նորից 6 միավորի առավելությունը կորցնում են։ Տեսեք ինչ արագ է առաջ շարժվում Ոտկինս։ Ոտկինս սխալ են աշխարհում ժամանակը, այստեղ էլ տեսեք ինչպես բաց թողեց։ Նորից փնտրում է Թիմակիսեն Գյագունցը եւ փոխանցումը այդքան է լավը չէր, բայց Օսիտը կարողացավ գնդակին Կոնստանտինը Օսիտ նետո։ Ոտկինս, Ոտկինս, բրավո։ Նույնպես թույլ չի տալիս լավ տրամադրվել փոխարենը Ստիվեն Ոտկինս։ Երկու պլյուս տուգան Գարբեն Կամաչ, շատ անհարմար պայի խախտեց կանոնները, այո կար խախտում 38-31 3 րոպե առաջին կեսի ավարտին, տեսնենք որ Ռիադ Ասադը 4 անհատական խախտում ունի, Բեկեր, Գյագունցը պաշտպանվում է Բեկերի դեմ, հերթական 24 վայրկյան, 3 միավորանոց փորձեց Սերոփյանը, Ապուլի մեկնարկը շատ ավելի հանգիստ է ստացվում, Վինի գտնում է Գուսակ եւ այս անգամ շատ լավ Նիկ Գուսակ երկու միավորանոց անհաջող էր, բայց Գուսակը նորից տիրում է գնդակին փոխանցում մոտ 100 միավորի չափ էլ վաստակել ես Հերեբինին Տիկման Հոլդինգիս Լադիսլավ Գուսակը կրկին 10 միավոր Մեծի ունեմ նախորդ խաղերով միշտ ցույց տված խաղամակարդակից ավելի թույլ է հանդես գալիս։
Մանայ գնդակով լավ նկատեց Ոտկինսին եւ երկու միավոր։ Հաղթանակը փոփոխություն է պատրաստում կատարել Ֆիման։ Մելիք Դավեյանը դուրս կգա խաղը։ Խարիման Բեյքեր ու Ոտկինս սանտիմետր